Արտակին Հայրապետյան այսօր ուղեցույցի բոլոր կանոնները դիմակ, ալկոգել, սոցիալական հեռավորություն ջերմաչափում պահպանվում են թե ոչ եւ սա լրացուցիչ դժվարություն, բարդություն առաջացնում է։ Նախ այսօր սեպտեմբերի 1-ն է, ես ուզում եմ շնորհավորել համայն Հայաստանի բոլոր դպրոցների, բոլոր աշակերտներին, որոնք ուրախությամբ, անամփերությամբ դպրոց են մտնում և սկսվում է նոր ուսումնական տարին։ Թող լինեն առողջ, երջանիկ, անցնի այս կորոնավիրուսը և մենք անցնենք մեր բնականոն աշխատանքին։ Ինչ խոսք, դժվարությունները հիմա շատ են, այն իմաստով, որ պետք է անընդհատ զգոն լինենք, որ երեխաները, աշխատակիցները ջերմաչափվեն, օգտագործեն անհրաժեշտ այն բոլոր միջոցները, որոնք պարետատունը սահմանել է, և այն աշխատանքը, ինչպես սահմանել է պարետատունը ուսումնական պրոցեսը իրականացնելու համար։ Դպրոցը շուրջ 1 ամիս կատարում է բոլոր աշխատանքները մանրամասնորեն, որ ոչ մի բան դուրս չմնա պարետատան ցուցմունքներից, ուղեցույցով։ Բոլոր դասարանները կահավորված են այնպես, որ յուրաքանչյուր երեխա մեկը մյուսից նստի 1.5 մետր հեռավորության վրա։ Բոլոր դասարաններում կան ախտահանիչ նյութեր, միջանցներում կան, տուալետներում կան, ավելին ասեմ, մուտքերի մոտ կան, ինչպես նաև կան համապատասխան աղբամաններ, որոնցով պետք է երեխաները օգտվեն։ Սկզբնական շրջանում գուցե դժվար կլինի, մինչև երեխաներն էլ հարմարվեն, որովհետև պետք է դպրոց մուտք գործեն, պետք է ջերմաչափվեն, ձեռքերները ախտահանեն, ամենաամենան դասարանից դուրս չգան, որը երեխաների համար գուցե ոչ թե ծանր կլինի շատ, նրանք սիրում են դասամիջոցներին աղմկել և վազվզել։ Ես կարծում եմ կլինի այնպես, ինչպես որ ուղեցույցով նախատեսվել է, նաև ծնողներն են տեղյակ, լրատվականներն են անընդհատ այդ մասին խոսում, ինչու՞ չէ, արդեն մարտ ամսից այս կարգավիճակում ենք և սովորել ենք ապրել կորոնավիրուսի հետ։ Եվ ես կարծում եմ, որ այս համավարակից հետո էլ ավելի զգոն կլինեն և աշակերտները, և ուսուցիչները, և ծնողները, և ամբողջ հասարակությունը։ Արտակին Հայրապետյան, մանկավարժները ջերմաչափվել են, ջերմություն ունեցող կա, նկատի ունեմ նախանշաններ կորոնավիրուսի, անձնակազմից որևէ մեկի մոտ նկատվել է։ Այս պահի դրությամբ ամեն օր 2 բուժքույր ունի դպրոցը, առավոտյան ժամ 8-ից լինում են դպրոցում և կատարում են ջերմաչափումներ։ Այս պահին ջերմաչափումներ չունենք, բայց այս պահին ունենք հիվանդ ուսուցիչ, բայց ոչ կորոնավիրուսով, ինքը ընդհանրապես դպրոց չի եկել, թոքաբորբով հիվանդ է և տանը պարկած է, հիմա էլ չի գալիս դպրոց, ուղղակի կորոնավիրուս չի։ Այսօր մեր ամբողջ համակազմը պետք է թեստավորում իրականացնեն, պոլիկլինիկան պետք է գա այստեղի, Գրիգոր լուսավորիչը, տեսնենք հլ արդյունքները ինչ կլինեն։ Իսկ դասապրոցեսի կազմակերպման առումով, որքանով այս ուղեցույցի սահմանված կանոնները կարող են խանգարել ընդհանրապես ամբողջ դասապրոցեսին։ Ինքը կարող է խանգարել, որովհետև երեխաները դեռ չեն պատկերացնում ինչպես պետք է լինի, ինչպես պետք է սահմանափակվի իրենց աշխուժությունը, դարդե չեն պատկերացնում, գրատախտակի մոտ չեն գալու, մեկը մյուսին գրիչ էլ չի փոխանցելու, մինչդեռ իրենց հացն էին կիսում միանց հետ երեխաները, բայց ես կարծում եմ իրենք կսովորեն, որովհետև բոլորն էլ զգուշավորեն և ծնողները և ընտանիքները, գուցե թե երեխաներից այս ընթացքում ունեցել են հիվանդներ, տանը պատկերացնում են, թե դա ինչ վիճակ է։ Եվ նաև մեր հասարակությունը այնքան տեղեկացված է, գուցե կլինեն վրիպումներ, ես չեմ ասում կլինի իդեալական, բայց պետք է փորձենք ուղղություն ցույց տանք, որպեսզի ավելորդ… Դուք կարծում եք, որ ճիշտ էր սկսել դասապրոցեսը, որովհետև Zoom տարբերակով արդյունավետությունը միևնույն է բարձր, չէ՞։ Ուրեմն ասեմ ես ձեզ, մենք մեր դասապրոցեսը իրականացրել ենք դասացուցակով, ամեն օր մտել են դասարան ուսուցիչները հեռավարի ժամանակ, 6 ժամ, 5 ժամ դասավանդել են, ավարտել են։ Գիտեք, մի քիչ շատ ա լինում էլի այդ հեռավարը, մի քիչ շատ ա լինում և աշակերտների համար, և ուսուցիչների համար, և հասարակության համար։ Այդ հեռավարը մեզ ստիպեց, որ շատ հեռավար լինենք, և ես շատ ուրախ եմ, որ հիմա գալիս են գոնե այսպես դպրոց, և ես կարծում եմ սա կավարտվի ու մենք կմտնենք գործընթացի մեջ։ Կան աշակերտներ, որոնք դասապրոցեսին միանալու են տնից։ Կան։ Երկվով քանի աշակերտ։ Ուրեմն մեր դպրոցը ներառական կրթությունն է նաև իրականացնում, որտեղ կան շնչառական խնդիրներ ունեցող երեխաներ,
որոնց համար դիմակ կրելն է դժվար, դրա համար եւ երեխաներ ունենք, որոնց ընտանիքներում կան ռիսկային գոտում գտնվող տատիկներ, պապիկներ, հայրիկներ, ինչու՞ չէ, խնդրել են դիմում։ Դիմումով, փաստաթղթերով խնդրել են, դիմել են, եւ մենք ընդառաջել ենք ու կտակը կիրականացնի։ 20 աշակերտ ունենք մենք, որոնք պետք է հեռավար մասնակցեն դասաprocessին, բայց 1060-ից 20-ը, ես դեզ ուրիշ բան ասեմ, բայց մենք դրանով չենք սահմանափակվելու։ Բոլոր ուսուցիչները կաշխատեն երեխաների հետ, ինչպես նաև բազմամասնագիտական մեր թիմը, որտեղ հոգեբաններ, հատուկ մանկավարժներ պետք է երեխաների հետ աշխատեն։ Հեռավար, այնպես ինչպես այն ժամանակ ենք աշխատել։ Ինչպես է։ Այո, սպասում էիք։ Այո, կարոտել էիք մեր դպրոցին։ Այո, ձեր սեղանին, ձեր աթոռներին, ձեր դասընկերներին։ Այո, մի քիչ անսովոր պայմաններում, բայց կհաղթահարենք։ Այս տարի մենք դեռ հասկացնում ենք այստեղ մեր դասաprocessը, ուզում եմ ձեզ դուր եկավ, ճիշտ է։ Տեսնում եք, որոնք անհրաժեշտ պարագաները կա։ Միանգամից նստում եք ձեր անվան դիմացից։ Ես եմ շրջակա Արարքա, մաս առաջին, մաս երկրորդ։ Դե բնականաբար գիտենք, ճիշտ է։ Առաջինը ուսումնասիրել ենք, մաս առաջինը։ Եթե Հայկ ջան, իսկ դե լավ, քեզ դրամադրել եմ մեկի, որովհետև այդպես է ստացվել։ Տերում ենք առաջին մասը։ Երբ որ առաջին մասը ավարտում ենք, առաջին մասը թողնում ենք տանը, տերում ենք երկրորդ մասը։ Մեկ հատ մաթեմատիկայի համար նախատեսված, մեկ հատ մայրենի համար նախատեսված եւ ռուսերենի աշխատանքային։ Որ դասամիջոցին դուրս չեք գալու, դժվար է դες համար։ Իզաբելա, ի՞նչ է լավ զումով միանալ դասաprocessին, թե կա՞լ էստեղ։ Իսկ կորոնավիրուսից վախ, ընտանիքում որևէ մեկը վարակվել է այս ընթացքում։ Վախեր կան հիմա կորոնավիրուսից։ Ես ավելի շատ պաշտպանվում եմ, քան վախենում։ Ինչպես ես պաշտպանվում։ Անընդհատ ապահովում մաքրում եմ ձեռքերը, անընդհատ լվացվում եմ տանը, դիմակ եմ գրում։ Ինչ է կարևոր քալ դպրոցում դասաprocessի մասնակցելը, ասում եք ավելի լավ է քալ դպրոց, ինչու՞։ Որովհետև կարոտել ենք եւ որ սովորենք։ Իսկ որ դասամիջոցին դուրս չեք գալու, չեք շփվելու, չեք խաղալու, դա քիչ է համար։ Իմ համար ոչ։ Հայկ, այսօր եւ մյուս օրերին գրատախտակին չես մոտենալու։ Դրանից հատ ես զգում, քեզ թե լավ։ Լավ։ Ինչ զգացողություններ ես այսօր եկար դպրոց։ Ուրախ եմ, ասացնես կդնայ։ Կատելյան է, դերես տանալու է։ Իսկ որ չեք խաղալու, չեք շփվելու, դասամիջոց չեք անելու, բուֆետ չեք գնալու։ Իսկ կորոնավիրուսից ինչպես ես պաշտպանվում այն դիմակով։ Ոչ, ձեռքի սախտանում եմ, նվացում եմ, գնում դիմակ եւ փորձում սոցիալական հարազատ։ Տիգին Բաղդասյան, կան արդյոք դժվարություններ ուղեցույցին հետևելով դասաprocess կազմակերպելու։ Իհարկե ոչ, բոլոր խնդիրներին մոտենում ենք գիտակցաբար, պատրաստված ենք, ունենք դրա համար բավականին ժամանակ, մեծ սիրով եւ ոգևորությամբ սկսում ենք դեմ առ դեմ կենթանի հանդիպումը մեր աշակերտների հետ եւ դրա առաջ զրոյանում ենք։ Ոչինչ, դա վերցնում ենք մեր ուսերին, սիրով կգրենք, կջնջենք, կբացատրենք, միայն թե կենթանի ուսուցում լինի, process, որտեղ մենք կենթանի շփում կունենանք մեր աշակերտների հետ։ Ամեն դեպքում Zoom տարբերակը ապացուցեց, որ արդյունավետության առումով այն չէ, ինչ կենթանի շփում։ Միանշանակ, իհարկե ամեն ջանք գործադրեցինք, որ բարձր արդյունավետություն լինի, բայց դասարանում աշխատելը դա յուրահատուկ հաճույք է եւ բարձր արդյունավետությունը դրանով ավելի շատ է ապահովված։